Ուրա գնացի, մաման ուրա գնացի։ Բա դպրոցա գնացի։ Բա հենա եկավ, եկավ, դպրոց էր գնացել։ Հենա տենակ եկավ մաման։ Գալուս։ Մաման ու Վարդան երեխա են տարել դպրոց։ Լավ, լավ, գայն, այ։ Մի քիչ թազա թիվ է։ Սեդիկի մեկը, Սեդիկ։ Բրյուսելի։ Քաղցած չենք սպասում ես։ Հետը գնացել ես սուպերմարկետ։ Քաղցած գնացել եք սուպերմարկետ։ Մեկ Ավտոյի այլ էի բոյի դա։ Գնեմ որ չճանաչեն էլի պատմիչ։ Հալա լա լա լա։ Բալուս ժողովուրդ ջան, բալուս բոլորի։ Բալուս ձեր բալ։ Այսօր ամսի քանի՞ս է, 13-ը։ Հա, նա։ 13-ը, այո։ Ճուտիկն էլ էր։ Հա։ Ճուտիկ բուլիկը։ Բելգիայի փողոցներով։ Մեկը դուռ բացեք։ Բելջիում է։ Էս կարմիր համարներով երևի երեխաների համարներ են։ Աղջնակ, դու քնից ելար։ Այ ժողովուրդ ջան, 10 հատ սենց խելոք երեխաների կպահես միանգամից։ Ինչքան խելոք։ Շատ լավն է, շատ, թաթիկը բացեմ։ Այ, այ։ Շատ խելոք է, շատ, շատ, շատ։ Ուր է մաման։ Հանեց իմ աղջիկը ձեզ վերջը։ Չէ, մենք ենք իրար հանել երևի։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Ես գիտեմ, ներքևի հարկը լրիվ զարթած են, դու մի ասա, տունն էլ չի սկի ներքևի հարկը։ Աղջիկը նոր է եկել։ Բալուս Աղջիկ ոնց է նայում։ Ռենգեն Երեխեքի դե ոնց Ես ելել եմ քնիցս, մամաս չկա, պապաս չկա, ես ով Էս ինչ թարմա բաներ են։ Վարդան ջան, գնացել եք սուպեր։ Այո։ Ալդի։ Էդ է, էդ է մոդի։ Էդ դե ինչ անես։ Որը մոտիկ է։ Գնաց ավեսին քնել ենք։ Հիմա կոֆե մի հատ դնում, հետո Այո։ Հետո է պատանցու եմ։ Նայ ոնց ա նայում Վարդան։ Արա ոնց է խլուխ սալի նայում։ Տեսա՞ք երեխեքը ոնց են քնում։ Էդ եմ ասում, սետ հելել է։ Բայց վերևի հարկը ոչ մի բան չի լսում ներքևի հարկից։ Բայց Լավ, այ պետք չի խոսում։ Անկցիներ։ Էլ չի ուզում խոսում, всё, ինքը։ Բաց եմ էլ ես պատմում։ Չէ, մի քիչ էլ, երկու քիչ էլ։ Երեխին չխփի մենակ։ Ելել էինք գիշերը, պատմի ինչ էինք, ինչ կռվի մեջ էինք, ինք ես Հələ դիմացը։ կանջատես բան եմ ասում։ Լսի, լսի։ Ուրեմն ժողովուրդ սենց որ գիշերը, ես էլ գիշերը ցույց կտամ, ես որ ենք ստե։ Հա, հեսա Այս դիմացի, այս այստեղ շուշ, հայլիներ, էլի շուշա։ Ես Ոնց եմ, հելը կայնել եմ ստե, նայում եմ, այդպես հետս էլի մարդ։ Ես մեր շոկ մերեմ, դա չի երևում ովքեր ենք։ Հենա, շոկը Ասում եմ, լավ, մենք այս ժամին ժամը 12-ն ա, 1-ն ա, ինչ գործ ունենք մենք, զարթուն, էլ մի հատ էլ հարևաններն են զարթում։ Դու մի ասա, այդ մեր շոկն ա, այդպես չէր երևում։ Ու այդ սաղ թատրոնը, հովոյին բերի ասի, նայեք, հարևանները քնած։ Դուս եկա, դե որ ստե լույս ա, ընդեղից լույսի մեջ ինքը իրան ա տենում։ Ուրեմն դուս եկա, ասում ա, էս իր դիմացի հարևանները մեզ են նայում։ Բայց Բայց հեսանից է։ Մամիկս էս ա։ Մարդիկ դրանք գժվել են, հələ նայ, բարև են անում։ Հո, Արմին, Ձեռ են արել։ լսի, հետո հովոյին հանել եմ, ասում եմ, արի նայի, հովոն եկի, ասում, «Այդ ինչ են, ով են, բան, ես Լուսան հետևից եկի, ես բարև ամ», ասել է, տես, աղջիկ մաղջիկ էլ կա հետները։ Йо։ Չէ։ Չէ։ Մի։ Սետ երեխին ինչ ես հագցնում շոր։ Բեր հագցնեմ։ Բեր թող հագցնի։ Վերիշի մանկությունը։ Մանկությունը։ Չէ, Բա։ Սեդիկի մեկը սեդիկ։ Մազերը իմ մազերը շատ ա։ Բա։ Լուրջ եմ ասում։ Բա կոֆե խմենք, ենք, գլուխներս աշխատի, այսօր պլանները գցենք։ Այո։ Այո։ Բարևներս, լսի։ Բարի։ Ձեզ չճանաչեն, հա։ Այ, Երևան որտեղ ես ծնվել։ Երևան։ Հա, որ Երևանը դե տենց չեն ասում Երևան։ Երևանի Շենգավիթ բժշկական կենտրոն։ Շենգավիթցի։ Որ դպրոց ես հաճախել։ 137 միջնակարգ դպրոց վարժարան, այն ժամանակով հələ դպրոց վարժարան էր։ Եվ ավարտեցիր, հետո ընդունվեցիր Մոսկվայի։ Չէ, Մոսկվա հետո ես գնացել։ Չէ, տենց էլ ոչ մի բան չարեցի, ամուսնացա։ Բայց Մոսկվայից արդեն։ Այո։ Միծիշի։ Չէ, Միծիշի չէ՞։ Միծիշի, Միծիշի։ Չէ, բայց ավարտել եմ խաբել։ Հիմա ստե գրած էր Բելգիա ես ապրել դու։ Հիմա Բելգիա ծնված մեծացած։ Իսկ այս պահին ինչով եք զբաղված մատ Տնային տնտեսուհի է, տնային տնտեսուհի եւ ինչ մատնահարդար, հա? Մատնահարդար, հոնքահարդար։ Հիմա պետքա փորձարկենք այս Քարտիչահարդար, քարտիչահարդար, Եվ ամենակարևոր պատվավոր մայրն է։ Այո։ Երեխաների մայր։ Չէ։ Գիտի ինչքան փուջուր ա, ոնց որ կանամ կանդի։ Լեմեթամ լվացել թե ոնց։ Չէ, լավ ա, տենց մնամ եղել։ Եկել ես մնա, լվացել։ Լավ, կոֆեն տնեմ, եթամ կոֆե տնեմ։ Բան եմ ասում։ Եթամ կոֆե տնեմ մի հատ։ Okay։ Լավ։ Դրել եմ։ Դրել եմ, դրել եմ։ Կտեսնվենք օրվա ընթացքում։ Շուրջ է։ Այո։ Շուրջը։ Այս ինչ թունդ կոֆեի հոտ եկավ, այո։ Ոնց ավեսնի կոֆեի հոտ եկավ։ Որպեսի Վարդան երեխին վերցրեց։ Մենք երեքով ենք խմում սուրճ։ Դատարկ սեղանները, որ անդադ չես նկարի։ Լիքը ժամանակ նկարի։ Լից, լից։ Քեզ վերաբերվող կոնֆետ ես տեսել։ Այո։ Սենց կիսենք ուտենք։ Հոտերս։ Ինո։ Իտալիա ուր եք ուզում գնալ։ Կերար, կշտացար, կաթիկը։ Կաթիկը կերար։ Ինչ։ Դու ժպտեր ես նես։ Ինչքան ա լուսն հիմա։ 7։ 7 ամիս։ Շատ խելոքն է։ Տունը մնացել է իրան։ Քուրապերը գնացել են դպրոց։ Էս ինչ հետաքրքիր։ Այ այդ ինչ է, այդ ինչ համադրություն է։ Մատոշնիկը։ Այդ այն բանը, լսի, ռուսական բանը, վարենիկները, ինչ է, վարենիկ, հա? Բանը, այն ալադինները։ Ալադինը, հա։ Ալադիններն են։ Ինչ է խոսում։ Ողջույն, այս ինձ սիրուն, քսված, հագած, կապած, սիրուն, բայց չէ մեր նման։ Այդ պամադեն ես էի արել։ Այդ պամադեն ես էի արել։ Անգամից քնից Լոնդրերի հարսելն էլ տենց բան։ Միշտ պատրաստ, միշտ պատրաստ։ Սեսի ձեր տված պամադեն եք։ Էդի ես էի արել։ Սուպեր, պուպեր։ Սուպեր, պուպեր։ Սենց, Վարդան։ Հա? Կաթով ա համով։ Բա, չէ, Վարդան։ Մար, քեզ իստե հատուկ բան ա վերեցել դե։ Պապեսի քո համար։ Հա? Հայտի ես բան եմ, կլումնիկը պակաս է արել։ Քեզի հատուկ նուտելլայով պակաս է։ Հապես աղջիկ։ Արմ է, նոր եմ։ Էդ էլ պամադ վրա։ Հա? Շատ համով է։ Հարևանի տունն ա ուղղակի, սա խնդրեմ, շարունակայ։ Այս մեքենաները որ կայնացած են, նա էլի, չէ։ Չէ, չէ, էդի հարևանի։ Լպիկ չէր բաց։ Լպիկ չէր բաց։ Հարևանի ավտոների հայացի։ Կրուասան։ Կրուասան։ Վաու։ Էսի հաց։ Էդի պիցցա եմ ես ասալ։ Պիցցասան։ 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 Երկրի գլխավոր դուսը։ Երկրի գլխավոր ձեռառնելիքը։ Արա, հայ, դիմացի շուշեք շատ բան է։ Հիմա էլ հելնես հարևանի դեմից կելնի։ Նշի որ մեզ բան փոխել է։ Հա։ Հարևանը այնտեղ կանգնած է, հա։ Հայտարակ ելել էինք այման։ Խավար չէ, ինչ Ավելացավ նրբ երշիկը։ Այս հային տենում ես, այս շուշեն տենում ես։ Ու ես Քավուլ Գուենս տունն եմ։ Վիդեո սարքում։ Վիդեոներով հանդերձ։ Խորոված ենք ուտում։ Արփիկ ջան, քեզ լավ որ Ապրեք, ապրեք։ Օրը լավ անցնի, գործերիդ հաջողություն։ Ապրեք, ձեզ էլ, ձեզ էլ լավ օր։ Դե լավ եղի, լավ եղի, Արփիկ ջան, լավ է ցավոտ։ Հաջողնանս։ Սեդիկի քույրը Արփինե։ Ինչ ավելացավ սեղանին։ Տակ, տակ։ Էսի պանիրի տեսակները, բայց պես պետք է ուտենք պարտադիր։ Պանիրների տեսակներ, բայց այդ ուտելու ես։ Ուտելու է։ Թե սիրուն սարավան։ Տեղից տենում ես բան են։ Ընճկված է։ Ընճկված է։ Շատ սիրուն է։ Բա պանիրը։ Սպասի, էդի արդեն էլ դու ինձ։ Բա այն մյուս կողմը։ Բշշկցիա։ Էնի տենց ենք դնում, որ տարբերությունը զգան, դոյի պոսի։ Before after։ Շատ լավ։ Վերջի բաները, շտրիխները։ Մոլադեց, մոլադեց, ինչ աղջիկ է։ Սպասի։ Տենամ ինչ ա բերել էս աղջիկերը, տենամ ինչ սիրուն բաներ ա սարքում։ Փաստորեն մետնակ մատնահարդար չէ, սեղանը հարդարել ես դու ոնց որ։ Եսի տղեն քնած տուն ննջես։ Դա քաշել ա ունքահարդար, մատնահարդարից բացի սեղանը հարդարել ա, քաշել ա մամային, մամային ա նմանվել։ Ալա պետք է քնուց անենք երեխան։ Չէ, ոչ մեկ, ոչ մեկ։ Հաշկ։ Հաշկ ծված է։ Աղբրի հաշկ։ Այո։ Լուսիկ, էսի գույնա, թե մի անգամից, էսի գույնա ոնց որ։ Հա, մի Չէ, անգամ կարաս մի քիչ, մի քիչ գույնան, հա, Մի քիչ, մի քիչ Չայ։ Բայց շատ թունդ կլինի։ Ես չայ եմ ուզում։ Լավ։ Հետո ես փորձում եմ։ Անջատենք մեր տեխնիկան, միանանք ընտանիքի ճաշկերույթին։ Ինչերով ես խաղում։ Դու ինչերով ես խաղում։ Բոլորը ճաշիկ են ուտելու, քեզ թողել։ Դու համերգ ես տալիս, համերգ ես տալիս դու։ Հա։ Բա, այսքան մարդ կանք, դու մենակ ես խաղում։ Մենա համերգն է։ Չես։ Ահա։ Էլ ինչ տամ ասա։ Նրբ երշիկ։ Ցանկանաք։ Ոչ, մի երկու բան դիր քաշվենք։ Դա միշտ ենք ստե մի հատ։ Ջերմալին չենք հասկանում, մի բան տնենք այստեղ։ Ում երեխեքն են, չէ՞։ Երկու ախպեր նկարվել են իրար հետ։ Ախպեր, քո երեխեք առանց հագնվել են։ Խմբում են։ Մեր Ռոզին վերջին դասարան այս, ամիս տարվա առաջ դասարան։ Հա, նույն դպրոցն են ուղղակի, առանց։ Մի հրաշալի մթնոլորտ։ Հա, էլի։ Նստած են։ Մի հրաշալի միջավայր։ Այո, լվացքը մվացք կա, չէ՞, երգի մեջ։ Լվացքը չորացել է, չէ՞։ Կրակ է։ Ձեր լվացքը չորացել է։ Դու լվացք ես արել։ Այո։ Դու լվացքի մեքենա Ինքը չի արել, իմ հարսն ա արել, էլ Երեքոր կնիկն ա արել։ Հա, լվացքի մեքենա չգտնեք հանկարծ դուք։ Շատ լավ է, Լվացվել ա, չորացվել ա։ Հարթությունը կողքն ա։ Այո։ Եթե փաստ կարող ա հանես, մի քիչ հարթուկած լինի։ Շոնիս էս կողմը տնեմ, ստե լարը։ Բոլոր կանոնները պահպանելով։ Էս Տեսեք որը պետք։ առիթից օգտվելով օգտվում են ձեր ծառայություններից։ Այո։ Օգտվում ենք ձեր ծառայություններից։ Կարող է դեմ Եվ ոչ հարսանիքը։ միայն այս ծառայությունից, հետո մի ուրիշ ծառայությունից էլ օգտվում ենք։ Պապայի աղջիկներ, բանը, մասնագիտի, բանը, ասիստենտն է։ Երևի ինքն ա մասնագետ։ Իսկ այնտեղ նայեք իրան, վայելում ա իրա նստարանը։ Բայց դու քեզ ես սովորել, թե Ես հա։ Իսկ ի՞նչն է դիպլոմը։ Ես առավոտ մի հատ դիպլոմ եմ տեսել պատից կախած։ Ի՞նչն է։ Մյուս ծառայության դիպլոմն է։ Հունքերը։ Փոշեդրում, հունքերի փոշեդրում։ Փոշեկուլ։ Փոշեդրում։ Փոշեդրում։ Փոշեկուլ։ Իսկ այս ձեր տարածքում քեզ ոնց են գտնում։ Ինձ։ Գալիս ենք մեր տուն։ Instagram-ով։ Instagram-ով կա, բայց ես չունեմ իմ աշխատանքների Instagram-ը, ուրիշ եմ զինում։ Կարանք հիմա ցույց տանք ինչ ես անում այնտեղ։ Չէ, մենք կարանք հետ ինչ են ասում, բանը, ապոտելեզմային ոնց են ասում, բանը, ռեզուլտատը ցույց տանք։ Ռեզուլտատը։ Հայերը ոնց անում է ռեզուլտատ։ Արդյունք։ Արդյունքը։ Մեր հայրենախոսին ասեք։ Այո, արդյունքը վերջում ցույց կտանք։ Եթե ցույց չենք տալ, ուրեմն լավ չի լինի։ Նորա, Նելի, Նելի, Նելի ջան, դու էլ կատաղեցիր, արդեն շոֆերով ես վռում։ Լավ, լավ, էս մեր հետևորդներն ասում էին, «Էս Սանոյին ու Նելին ուր թողեցիք գնացին»։ Ուրեմն մենք ես կամ ես հեչ, Մարինա ոնց ես ասում է։ Հələ տես։ Հարցրեց։ Ասում է, ես ես հարցրեցի ոնց եք ժողովուրդ ջան։ Ասա իմիջիայլոց ես ռեգիստրացիա եմ անում հիմա։ Սա ամեն ունելի ռեգիստրացիա անեմ, որ վաղը թռնեն։ Նա ինչ աղջիկ է, աշխատող, բազմազավակ մայր։ Նայեք, բեբիսիտր ա բերել, երեխեն պահող ա պահում տունը։ Տան աշխատող ա բերել, բեբիսիտր։ Դե տան աշխատողներն են։ Հա, Արիս։ Արիս, brother։ Տես ինչ աղջիկ ա, ամեն ինչ գիտի, ամեն ինչ։ Տունը փող ա աշխատում։ Ապե գնանիկ են կուլտուրական ավտոյով, գնացել են քաղաք ման գալու, այս տղամարդիկ ելել են գործի։ Հետո ասա, որ մեր ավտոն կուլտուրական չի, լտես հետևը ինչ ա բարձած։ Ճիշտ ա, կուլտուրական ա, բայց գործի եք եթում։ Մի հատ էլ Volkswagen հետևն ա բարձած բուս։ Արա, հետևի պրինցիպն երևում ա, ջոկում ես, դες Volkswagen-ի զնակն էլ երևում ա դաժե։ Ա, այն ա բարձած ա։ Մենք էլ ասում ենք, ինչ քիփ ա քշում։ Կին ասում ենք, հետևի ավտոն ընչան ես քիփ գալի հետևից։ Ինչ կա, որ ոնց եք։ Ապե ռեգիստրացիան արեցի հետա սանուեց։ Էս մի ձեռը թուր ա, էլի նկարում ես մեզ։ Ապե էս ա, ցավոք։ Որ ասում է, դու մի ձեռանի ես, ինձ ասում ա։ Սարո ջան։ Բարի գոյ, բարի ձեզ, տղեկ ջան։ Մա։ Ապագա հայրիկ։ Տեղդ լավ ա։ Լավ ա տեղդ։ Երկու-երեք անգամ քնավել ա։ Բա։ Ելենք, եթանք քաղաք ման գանք, եթանք Բրյուսել։ Վարդանից նկարեք տես մա։ Հարցեր կա քննարկելու։ Կանի հոպարը կնկարի տես։ Եթանք Բրյուսել հարցեր կա քննարկելու, Լուս ջան, դու ես խորհրդարանի հետ մոտիկ կլես ոնց լինի։ Ասում եմ ոնց որ Նոր տարի եկած ենք Լուսիկ կենս տուն, չենք գիտում։ Տոնածառն ա, պարպես, բերեկել ենք տոնածառ տնենք։ Իմ աղջիկ։ Արիս, Արիսը գործի է եթում։ Ինչպես հին, ավանդական, պապական տատիկը մնաց թոռների հետ։ Էս հրաշքները դասից եկան, այն մի հրաշքի հետ, դպրոցից եկան։ Ու մնացին տատիկի մոտ։ Լուս ջան, քեզ թողնում ենք, եթանք մենք Բրյուսել հանձնաժողով բան կա, մի հատ եթանք։ Մի հատ մեզ ուղեկցիլը։ Ուղեկցի։ Ուղեկցվեք մի հատ։ Հաջո, հաջո։ Խելոք կմնաք, հա, ձյակու։ Գնացինք, բաբայ աղջիկ։ Ամենը վերցրեցինք։ Շատ լավ եղանակ է։ Շատ շնորհակալություն եղանակին։ Այստեղի Գագիկ Սուրենյանն էլ է լավը։ Վարդան ջան, մի հատ մեքենայի Բայց հիմիկվա Երևանի Գագիկ Սուրենյանն էլ լավն է։ Լսել եք դու այդ։ Էսի Citroën-ի թազատ տեսակն է։ Հա, քավորս, դե ձեզ էլ աղբերս, լավ ելեք, լավ մնացեք, եղբայրս։ Լավ, այ ցավը տան։ Աջո։ Կապի մեջ, ջիգար։ Դավայ աղբերս, դավայ։ Հələ նա ինչ էլ համակարգ բաներ ունի ստե էկրանը։ Էսի, դու ոնց կարար ուրիշ ավտո քշեիր, քեզ հիմա սենց ավտո են տվել, որ նայես բան, պարբրիսի վրա է, չէ՞, սա տենաս։ Այո, չտանջվես հանկարծ նայես այդ ռուլի մեջը։ Գիտես։ Դե գիտես։ Չեմ անելու։ Այո։ Դե զատնի տուր, լավ։ Գնացի։ Դեմը տենում ես գոնե։ Մեր սիդերքը բարձր է։ Հա ինչ։ Տենում եմ։ Արա, ես տենում եմ, սենց շատ։ Ապահով մի քիչ հետ գնա։ Դավայ։ Կնիկս մեջն է, էլի ապահովություն։ Չէ, կնիկս չէ։ Չկա, հարսը։ Հարսիկս ա մեջը։ Իմ աղջիկ, պապայի աղջիկ մեջն է, ապահով կտանես։ Ես հեչ, էլի։ Ես Բա, հեչ արդեն հարսն է։ Պապայի աղջիկ մեջն է։ Եթի դու ասեցի։ Նայես, Եվրոպայի ավտոներն նայեք, սա բրիլոգ են։ Մեկ բրիլոգ, երկու բրիլոգ, երեք, չորս բրիլոգ։ Չի դժվի նստենք։ Ամերիկայում նայում ես ավտոները, ես 4 ավտո կպցրած իրար մի հատ ավտո ալն։ Նստեմ դուր։ Էս ինչ է, աբեդը տամ ինչ։ Այո, շատ լավ է։ Լավ, մի տեղ կայնանք զիբիլները թափենք կոնե։ Թափենք, ախպեր։ Ես սամոլյոտի մեջ զիբիլներն ա, այդ մա գիտես էլ։ Այդքան ճամփա է եկել, բայց զիբիլ կլինի մեր։ Հա։ Չէ, ճամփորդության զիբիլներն ա։ Դե բա, հեսա զիբիլի կողը կայնանք, ստե գիտեք, ժողովուրդ, նես չի ստե զիբիլ թափել է շտա, զիբիլի යաշիկ չես գտնի ստե, դի տոմս ունենաս։ Ավտոյի մեջն է։ Պետք է քարտ ունենաս։ Գտնում ես թղթին առանձին, բան, տես բան է։ Սա ինձ հին տունը։ Մենք որ սենց եկանք տաներ։ Դպրոցը էս աստեր։ Չավեսին ա, չէ, մայթերը, բանը, էս իրար շատ Բայց սիրում եմ։ ավելի Գերմանիայում ոնց որ բան էր։ Գերմանիայում լավ չես լինում։ Կամ ավելի։ Մոտենում ենք մետրո։ Հիմա պիտի մի տեղ կայնենք ավտոները, ժողովուրդ ջան։ Մետրոյով եթանք, որտեվ Բրյուսելի կենտրոնում ավտո կայացնելը դա մահ է։ Վաղը բոլորս միասին գնալու ենք ու Ժորժը։ Եկել ենք Բելգիա, մեր աղբոր տունը չեթանք։ Մեր աղբերն էլ մեզ հրավիրել է քրոջս հետ։ Գնում ենք ու Ժորժը մի քանի ժամ լավ օր անցկացնենք ու առանց հետ նայելու ուղիղ մի ուրիշ թագավոր ընտանիքի հանդիպելու համար Անտվերպեն պիտի գնանք։ Գրանցվեք, արեք, տեսեք, ուր ենք գնում, ժողովուրդ։ Միասին գնանք։ Ժողովուրդ ջան։ Աշունա, թփերը թափել են, տատին էլ հեծանիվով է թվում, թփերի մեջով։ Ստիղ մը ֆրա միշտ եմ։ Սեդիկը մտավ ընդ, մենք չտեսանք, տենց գնացինք ռոտոնդը, արեցինք, ֆրացինք, ռոտոնդը ինչ է, չիմացանք, Հետադարձ երևի։ Հա, երևի։ Այդ տատիկն ու պապիկը ինչ խելոք։ Հիմա սենց մի հատ կռուկ կանենք ու մտնենք free parking։ Մի փոքր կոյր ենք։ Կոյր ենք, parking չենք մտել։ Էս քանի մեջ է իրեն լավ ու լավ է։ Փոքր կոյր ենք։ Կոյր եմ։ Արա ինչ լավ է։ Բրյուսելի փողոցներին կոյր եմ։ Մտի։ Չէ, ոնց դի թե ախպեր ոնց կարան այս բանը։ Վետ եմ ասում էլի։ Լավ էլ ստացվում է երկուսիդ մոտ։ Բայց ինձ էլ ա մտնում այնա։ Չէ, չէ։ Սլակ չկար ասֆալտ։ Մտի, հա։ Այն էր պարկինգի զնակը, հո ողջ պիտի մտնի։ Ինչ արել։ Ինչ արիր ամո։ Կոյր եմ, ես չեմ ռուլին ամեն դեպքում։ Արա գոնե ժողովուրդ էսեն չի որ մտածում եք։ Այդ է շտրաֆները որից են գալու։ Ես արա ես եկանք ավտոբուսի տեղ եկանք, էս ինչ վատ է լավ արա։ Դե ֆրա գնա մի կայնից դրանք շուկուր անենք։ Ասի մտի, կոյր են, չէ՞ վերջապես։ Մի նորից պիտի տանք ռոտոնդ անենք կյանք։ Նատուրի է։ Տարածքին ենք տանում։ Ես ինչքան ֆրացինք ստեղ ապեր։ Կարմիր ամեր։ Ոչինչ, մի հատ էլ կգանք էլի հեսա։ Էլ այդ մարդն էլ ա գալի մեր հետևից։ Կրկին փորձիր։ Հիմա գնացինք երկրորդ Ինչ անում, ասում եմ, թողի թամ, թողի թամ, թողի թամ, խնդրում եմ։ Попытка номер 2։ Մի չտասեն, ստեղ ենք եթում։ Մտի։ Որտեղ է։ Կայնի արա էլի։ Էլա։ Իրանք պիտի կայնեն, գիտես, չէ՞ որ։ Կայնի, կայնի։ Կարմիրի հետևից գնա։ Գնա։ Մանն։ Սա թրվեց։ Բայց մենք պիտի այդտեղ ո՞նց կարա թրվի, մեր ճամփեն ա։ Ռոտոնդա։ Նվեր ա ոնց որ։ Չի աշխատում, գնա։ Չի աշխատում։ Կարող մտնեմ զարկի։ Ա չի աշխատում, գնա։ Ասեց անվճար ա։ Դե ոնց է կայնել։ Մտի, մտի։ Սա մեզ է սպասում։ Պատկերացա պարկինգով մենք դատարկ ենք։ Սո, ժողովուրդ ջան, առաջինի Հաջողությունը գրանցվեց։ Մտանք պարկինգը։ Ես էլ ասում եմ, Մանարդ, ես ինչ եմ իթում, դու հետևից 20 րոպե հետո ես գալի։ Ես ինչ եք։ Վարդան, դու տեսար ոնց էր ելնում, որ մենք եթում ենք, ինքը հետևից 10 կիլոմետր հետո էր գալի։ Չի եթում։ Թե ինչ։ Ռոտոնդը մինչև արեցինք եկանք։ Ռոտոնդը ինչ էր։ Ռոտոնդը այդ բանն է։ Разворот? Կալցովոյ։ Ասա կալցովոյ, ես շատ գիտեմ ռոտոնդը ինչ է։ Զիբիլ կա ստե։ Զիբիլ ով ստե կա։ Այ։ Թղթի վրան կարող ենք կարդանք դրանց ինչ չի միանում։ Ստե ամեն ինչին ծանոթ ես այս տարածքի։ Հա։ Ոտով ման ես գալիս ստե Սեդիկ դու։ Ոտով եմ ման եկել 6 տարի։ Հա։ Դրա համար սաղ գիտես։ Լսի, մենք այս մետրոն չենք ելել այն ժամանակ։ Այո։ Ես Նայրիով։ Չէ, ես, մենք որ եկանք այն ժամանակ։ Ուր ենք եթում մենք սենց։ Մենք գնացինք քաղաք։ Ստե ո՞վ։ Այո։ Ես որ բան վերցեցի։ Այո, հետո դու ուրիշ, չէ, էնի Ռուդբեկ էինք։ Ահա, ասում եմ, չէ։ Ռուդբեկից դու սկուտերով է, բանով Սկուտերը վերցեցի, ինձնից դավոլի, որ ես սկուտերով դու մի ասես, սկուտերն էդ մա ճամփի կեսին արդեն սահմանը չի անցնում։ Գնացի, կայնեց, խոտանքավ սկուտերի, տղա եմ ասել, 3 կիլոմետրով ոտով գնա։ Դա։ Գոնե 3 ես եկել, ավելի շատ չես եկել։ Բայց ստե իջել ենք, մենք չենք իջել ստե, մենք իրար հետ։ Չեմ հիշում։ Չենք իջել, ունենք վիդեոդ կգնաս, կնայես Բելգիայում։ Ես, դու, Մարիկան, Մերի Ռոզին փոքր։ Ուր գնացինք ստեղից։ Նստեցինք, գնացինք Գաղ Սենտրալ։ Գաղը, վոգզալը։ Հա, վոգզալի մոտ է։ Ցենտրալնի վոգզալ։ Վոգզալնի ցենտրալ։ Սի Կրայնը մետրո։ Կրայ։ Կրայնը։ Մետրո Կրայնը։ Մետրո Կրայնը։ Այո։ Կանգներ բգներից։ Այո, բգներից կանգներ, մենակ եկիր է։ Գաղ ցենտրալն ենք եսում։ Հա ջան։ Աղբամանները Հեն ա, արն է։ Հիմա տոմս, ոայ, Մոսկվայի մետրոյի հոտ եկավ։ Մերով եմ, քարտով ենք անում։ Առևտուրը քարտով ենք անում։ Սովորում ենք մետրոյից օգտվելու ձևերը։ Մուծել եմ, արի։ Արի, մուծել եմ։ Արի։ Արի, էն մյուսով, էն մյուսով։ Բա ոնց։ Արի, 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 արի։ Էրե, չեմ ամխի, մոտեցանք, բացվեց։ Հա, այդ մեր տեսել են դու ես։ Այո, այո։ Իմացել են, որ նկարահանում։ Այո։ Ասել են բացեք, աղբերը բաց չխոսեք։ Այո։ Այս շատ արագ է։ Քեզ ա ուրեմն տեսել, ես էլ գիտեմ Համլետ։ Սե, ճիշտ ենք եթում։ Հա, որտեղ խոսքով ընկնենք, ուրիշ տեղ չկա գնալ։ Ցիրուց անելած իջանք մետրո։ Ասի մետրո է, թե էլեկտրիչկա է։ Մետրո։ Մեկն էլ նկարել։ Խելոք նստեք, չարություն չանեք։ Չարություն չանեք։ Մեզ հետևում են։ Կարող է մեզ հետևում են, չարություն չանեք։ Չարություն եք անում։ 2, 3, Հաշվի, հաշվի։ 4, 5, 6, 7։ Սպորտսմենները թող բարձրանան։ Սպորտսմեն ենք անում, արի։ Իմ կնիկն ուր է։ Արիս։ Արիսը վստահելի գիտ է, էլի, ստե մեծացած տղա է։ Արիս, քանի տարի է Բրյուսել ես ապրում։ Ես։ Հա, ծնվել ես Բրյուսել։ Հա, ծնվել ես, դե։ Ասում են, Արիս Բրյուսելի ծնունդ է, ես գիտեի ուրիշ տեղ է ծնվել, եկել աստե։ Լսի, այն ժամանակ, բայց սենց շինարարություն բան չկար։ Ինչ որ ճոխացնում են, ինչ են անում։ Մի բերան չեն ասում, ախպեր, ռեմոնտ ենք անում։ Էս ռեզինից ա պետք անենք, մեր գործի տեղը փռենք ոտներից տակը։ Կսկենք տանենք։ Մի քանի հատ փաթենք տանենք։ Հիմա դուրս են գալի Եվրոպայի գլխավոր դուրսը։ Դուրս են գալիս, բան, Եվրոպայի գլխավոր դուրսը։ Դե կարելի է այսօր ասացամ դոկումենտալնի առումով համարել Բրյուսելը, համարել Եվրոպայի կենտրոն։ Իհարկե։ Հա, ստեղ ահագին բաներ ա, էլի որոշվում, քննարկվում։ Հա, քննարկվում ա, որոշվում ա։ Առողջություն։ Ջոմես սաղ կոստյումով ֆրային, սաղ կոստյումով ֆրային ու դուրս գային, բան ասես, բանը, Եվրոխորհրդարանից ենք դուրս գալի։ Մենք հիշում ես տեղից, դու եկար մեր հետ, չեկար, եկար։ Հա, տեսա կոստյումով մարդիկ։ Ախորժակ պայի շարում։ Լսի, բայց դու չեկար, չէ՞, մեր հետ, որ պոեզով գնացինք։ Բրուժ։ Բրուժ։ Բրուժ էին գնացել Լյուսիկի հետ։ Բայց տեղով չգնացինք մետրոյով, բան պոեզով։ Հա։ Էմ նկարները որտե՞ղ։ Նկարները պատալոկի վրայի։ Էնտե։ Այո։ Это наш Брюссель. Պապայի աղջիկ Բրյուսել եկել է։ Էս պատալոկի վրա ինչ որ նկարներ կա, հեսա նայենք։ Բրյուսել ցենտր։ Նոր տարվա շունչը տված է արդեն։ Ներսը նոր տարի է։ Օրա, ոստիկանություն եկավ։ Գցեն ավտոյի տակ։ Ասաց սիրուն աղջիկ ես, ինչ ես դրեպերան քաշում է տանտերը։ Այս է պատալոկը։ Կբացատրեք մեզ այս ինչ պատալոկ է։ Մուլտիկներն են։ Մուլտիկներն են, տակ, տակ, տակ։ Ստրուֆակյաններն են, ստրուֆ, ստրուֆ, ստրուֆ։ Ստրուֆիկներն են։ Ասում եմ Պատալոկին, ստրուֆակիներն են։ Օպ, տաքսի։ Քանի օրվա մեջ առաջ անգամ տաքսի տեսանք։ Ժամը սխալ է աշխատում։ Մի քանի տարի հետ չեն տվել։ Ինչ որ բան կա բացատրելու։ Ինչ որ բան կա բացատրելու։ Էսի նայի։ Էսի բացիչներն, հա։ Ոյ, ես էլ հիրն եմ անցել։ Մտքի Լսի, լսի, մենք էլ Հունաստանում բացիչներ ունենք, բայց չենք սենց ռեկլամանում, էլի։ Էս 40 եվրից պետք է Այնստայնը կպած լինի ձեռով, որ 40 եվրո ծախսի։ Էսի, ստեղ չեք եղել, չէ, Ատոնում։ Եղել ենք։ Այսի չի։ Արի, հիշում եմ, հիշում։ Արի սենց խանութը։ And left is sandwich Symphony. Ժողովուրդ ջան, հասնում ենք Արիսի, պապայի, մամայի, դու իրանց ընտանեկան բիզնեսն է, պիցարիանոցն է։ Հենց կենտրոնն է, այն անդե։ Սա հունական բաներ կար, էլի, Հա։ չասան։ Հիմա ցույց կտամ, եթե կգաք, մոտիկ կլինեք, մտեք, տվեք իմ անունը, Յա իմ անունը, եւ մի կտոր հաց կիրեք, Բելգիայի համը, ձեզ Այո ջան, ես ձեր ցավը տանեմ։ Ձեզ կհյուրասիրեն։ Ռեստորան Իտալիանո։ Աստեղ հունական էլ կա դիմացը։ Չէ, նա մի քիչ ներքև է, հիշում եմ։ Հայ։ Հայ։ Բարև, բարև, վայ։ Լավ, ցավը տանել։ Արիս, դու անցար գործի։ Արիս, մենք հետ մենք ման գալու։ Բարև ձեզ, բարև ձեզ, ոնց եք։ Էլի եկանք տեսնենք, լավ, դուք ոնց եք։ Ես ասում եմ, վայ, բարև։ Դու այն, ես այստեղ խառնել եմ ով է, հայերեն խոսում, ով է ֆրանսերեն խոսում։ Նոր ժողովրդին ասում եմ, որ կգաք Բրյուսել, կգաք կենտրոն, սենց մի հատ լավ հայի օջախ կա ստեղ, թող մտնեն, ձեզ տեսնեն, համեն մի կտոր հաց ուտեն, ամենալավ մաքուր տեղը։ Յա իմ Միրսե, ռուսերեն կասեն, բայց չեք հասկանա։ Յա իմ Միրսե անունից։ Լավ, մենք մնում մի քիչ քայլենք, քանի լույս է, երևում է։ Լավ եք։ Մի ժամից Հա։ Հա, արի, դու անցի գործի, արի անցում է գործի արդեն։ Չէ, չէ, թող ֆրա, գործ չկա, թող ֆրա։ Մենք պիտի գայինք աբսուրդ ստացվավ։ Արիս։ Ես գալիս եմ մի քիչ ապա։ Մի քիչ գաս ֆրաս։ Արիս, սենց սիրուն լույսեր է վառում ստե։ Լավ ատմոսֆերա կա։ Ռոմանտիկ ասում։ Ռոմանտիկ, ռոմանտիկ։ Այդանք կենտրոնը սիրուն է, այդանք տենանք մի քիչ։ Արիս, ոնց է կոչվում պիցցարիանոցը։ Ոնց է կոչվում։ Այո, դուք YouTube-ում եք։ Ոնց է կոչվում ձեր բան։ Գաբիանի Ռեալի։ Գտնվում է Գար Սենտրալ։ Դու ամեն ինչ գիտես։ Ռեալի։ Իտալական ռեստորան է։ Հեսա։ Համենան։ QR կոդը ձերն է, թե ուրիշ է։ Մենյուն է։ Մենյուն է։ Բայց ձեր համար ժողովուրդ ով կգա իմ անունից գները տարբեր ալել, ունես չեմ վախենալու չեմ։ Գլեվ հենց դրա միշտ գները մեջ է։ Նորմալ գներ է։ Չէ, լավ է։ Վատ չի։ Նայած ինչ են ուզում։ Նայած ինչ եք ուզում։ Լավ է, լավ։ Բայց հələ դու տես որտեղ եք։ Այո։ Կանի, կանի։ Դուր ես նկարեմ։ Սիրուն են սարքե փողոցները։ Իջնենք, ման գանք։ Հեսա բան ա, գիտես, ժողովուրդը արդեն աշխուժանալու է, սա իրիկուն ավելի շատ են աշխուժանում։ Ստե կենտրոնում են երևի։ Սեդիկն ուր է։ Էնա։ Երեխեք։ Սեդ։ Նկարում է, օպերատորություն անում։ Կամին։ Դու մեր Արիս, գալիս ես մեր հետ։ Մեր հետ գալիս ես։ Նայ, Արիս առիթավորվել է, չի աշխատում, նայ մեր հետ գալիս է։ Այ առիթավորված։ Այո։ Արիս, մեր հետ արի մի աշխատի, լավ, քիչ աշխատի այսօր։ Ամե հեսա մարդ չկա, հեսա կգան, մի քիչ հետո կգան։ Հա։ Սանտորինի, Միկոնոս, Γεια σου ρε αδελφέ, μεγάλε. Μύκονος, τα παλικάρια μας. Η πλάκα. Γεια σου φίλος. Γεια σας παιδιά. Καλά αδελφέ. Καλά είσαι. Γεια σας παιδιά. Τι ωραία φτιάχνετε εδώ, κύριο. Αυτός, ωραίος ο καφές ο Πέτριος. Გამარჯობა. Όχι, Αρμενία. Αρμενία, Αρμενία είναι. Παλούς, παλούς. Ինքս պիսկը, πώς το λένε, ինքս պիսկը։ Ինչպես ես։ Ինքս։ Ինչպես ես։ Ինչպես ես։ Ինչպես ես, հա։ Ինչպես ես։ Ախպեր։ Ետ, ետ, ետ։ Армения. Невкусно, не будешь платить, брат. Добро базар, брат. Брат, респект, а? Давай, давай, брат. Давай, давай. Грек, а? Греко. Yes. Я и мы все, что YouTube. Я и мы все. Yes. Я и мы все, говори. Говори, я и мы все, а? Я и мы все, а? Все. Тохис. Ադե։ Եղբայրություն։ Գրեք կատաստասը։ Է՞։ Ինչ ասեց ջան։ Սեդիկի մեկը Սեդիկ։ Է, այնտեղից գալիս ես, թեքում ես կենտրոն։ Հիշում ես, գիտես ինչ եմ հիշում, Սեդ, որ եկանք այն անգամ։ Ստեղ համով շաուրմա։ Լսում ես։ Այդ քո ասած շամբի, այդ քո ասած ուտելիքները վերցրել էին մարդիկ, նստել էին մեջտեղը գետինը, ուտում էին այս բանի հրապարակում։ Լրիվ է, այն ժամանակ որ եկանք այսպես գիշերով, լրիվ հրապարակում նստած էին։ Շատ սիրուն է։ Մե հրաշք։ Մե հրաշք, մե տեսարան։ Արիս, գնա աշխատի մի քիչ։ Մերսի։ Գնա գործի։ Այն ժամանակ որ եկել էինք, սենց սաղ գետինը մարդ էր նստած, հաց էին ուտում, ինչ որ տեղից բան էին վերցրել, ուտում էին։ Պատկերացնում եք, Արիսը ստեղ է ծնվել մեծացել, միշտ սաղ ծագը ծուկը գիտի, հա։ Ասում Արիսը ստեղ է ծնվել մեծացել, սաղ գիտի ամեն ինչը։ Իր համար սովորական երկիր է։ Էսի փաստորեն ոնց որ թաղապետարան, էլի քաղաքապետարան, ԶԱԳՍ են անում, բան են անում, թուղթ, դոկումենտ, երևի տենց բաներ ինչ որ։ Արին ասում էր մեր իրանց բարեկամներից ում են ամուսնացրել ստեղ ու տակ բան են, ինչ որ ԶԱԳՍ են արել։ Հա, Հոպարի աղջիկը։ Հա։ Ոնց։ Եթե այս տարածքից ես, կարաս ստեղ ԶԱԳՍ անես։ Եթե չէ, գնանք հո տարածք։ Բարդան, ստե մտել ենք, մենք իրար, չէ՞։ Շոկոլադի խանութ չէ՞ էսի։ Հա, կծու շոկոլադ էինք առել Վարդանի հետ։ Դե, պրինցիպի ամեն երկրորդ խանութը շոկոլադի խանութ է, չէ՞։ Բան կա, փող կա մեջ, էլի։ Անունը հանել եմ Բելգիայի շոկոլադը։ Այդ Հայաստանը շոկոլադ ունի, դա Grand Candy։ Այ, ամեն երկրորդ խանութը շոկոլադ է, այս էլ է շոկոլադ է, այնտեղ էլ կա։ Շոկոլադ։ Շոկոլադные отношения։ Տես, որքան շոկոլադի խանութներ կա։ Էս էլ է շոկոլադի։ Էսի պազլով շոկոլադ է, 20 եվրո 50 ցենտ։ Էս էլ է շոկոլադ, էն էլ է շոկոլադ, էն էլ է, սաղ շոկոլադ է։ Ամենը շոկոլադ։ Ամենը։ Էստեղ շոկոլադ թափվում է վերևից։ Տաք շոկոլադը։ 15,50։ Ա, ինչ անուշոտ է գանի։ Կողքի պա։ Սա էս մի տեղից առել ենք, Վարդանի հետ որ շոկոլադ ենք տարել Հունաստան։ Դուրդ եկավ Բրյուսել։ Էս ի՞նչ է։ Էսի մայրանային ա։ Դառը շոկոլադ։ Դառն ա, չէ, դառն ա։ Սենց սկզբից քաղցր ա, հետո դառը փորձի տենակ խմի։ Չէ, դառը, լավն ա։ Հետո տես, դառը привкусիա ա, Հələ խմե։ Հələ փորձե։ Կանի, կանի, չէ, կարող է չխմի։ Կարող է հակառակն ա։ Դե կեսը ես կխմեմ։ Չէ, դե փորձը։ Չէ, որ մի պիտի վերցնենք երկուսս էլ կեսը խմենք, ինչ է մա։ Հələ փորձի։ Բայց կարող է խմել, էսի մաքուր դառը շոկոլադ ա։ Դառը չէ։ Բա, կոլեգա։ Կաթնային շոկոլադն է։ Ո՞ր ես։ Աղջկանն է։ Հա։ Լավ, նիկ։ Կոլեգա։ Ես շատ քաղցր շոկոլադներ եմ։ Ասեցի քաղցր կա, ասեց չէ, դառն ա։ Չի, տենց շատ։ Դառը շոկոլադ։ Դառը շոկոլադ, համով շոկոլադ։ Որ այս ինչի բաց չի մի հատ։ Մի հատ ավիրի։ Ոնց հոտ ա գալիս։ Ավիրին։ Քայլենք։ Oui. Ну, Աշան երեխին չթողես անտեղ։ Էսի շատ մեծ, բայց տեղա վերցե։ Աշկիս իրա շոկոլադը շատ ա։ Լուտրեկը հələ։ Իմ համար լուտրեկը։ Էսի ճիշտ ա, որ ուրիշ տեղից շոկոլադ ես վերցես, տեղ ենք մտնում։ Չէ, եկեք փորձեք, եկեք։ Ինչ լավն են լուստրեկը սիրուն։ Մարարի փորձի։ Տրուֆելը փորձեք։ Ինչու ֆելը։ Էսի տրուֆելն ա։ Հա։ Լավ, էլի հա։ Բռնեցի ճոգիր։ Լավն ա։ Յուղոտ ա, ճիշտ ես ասում։ Լսի, այդ պինցետը դրած ա դրա համար, որ վերցնենք ամոթ ա։ Ճոգի, ես գլխի էինք խայտառակ ենք ելնում։ Հələ տես համով ա տրուֆել։ Հա։ Սեդ, էսի էս մի Այդ պակետն ա տես։ Լավն ա, եկալիք տարեք։ Ով ասում չէ։ Շատ լավ ա։ Եկալիք տարեք ցրեք այնտեղ։ Մի դու ուրիշ բան ես։ Դա կարող ուրիշ պակետ էլ պետք է։ Այս էլ, այս էլ տարբեր ա։ Եկա, բայց լավ կնի կծուլ լինի մեջը։ Դա, էս էլ սիրուն չի։ Էս պակետն է։ Մի հատ տես վերցենք, մի հատ սա, վեր։ Մտել ենք մարդկանց խանութը։ Մատերով տրուֆել ենք կերի։ Նայած, որ ես ինքս շոկոլադ չեմ ուտում, չեմ սիրում։ Այնպես չի, որ մենք տրել ենք ասում, ես ավելի շուտ ես պանիր կառնեի, քան շոկոլադ։ Բայց հիմա տանենք, որ մինչև քանիսն է բաց էստեղ։ Հա ոչինչ, ես կբռնեմ, հետո կփակեմ։ Հաստատ։ Հաստատ։ Սեդիկ։ Լսի, երբեք նաղդը չեն թողում ընկնում Միսիայի հետևից։ Ասում որ հետ, հիմա հետը քաշ չտա, հետո վերցենք, բայց դե մենք տես տանենք։ Պակետ է։ Հա։ Թել վերջացրա։ Ես 2 եվրո։ Տոպրակները սիրուն են, է։ Մենք տոպրակների համար ենք մտել։ Հա։ Ստեղ ես ապրում։ Հա, անունդ ո՞նց է։ Ուսանող։ Ոյ, մենք շատ ենք սիրում այդպես մարդու, ով համ սովորում է, համ աշխատում է։ Անունդ ո՞նց աղջիկս։ Ամալիա։ Ամալիա ջան։ Ամալիա ջան։ Քանի տարի է սովորում ես։ Չորսն է սկսվել արդեն։ Արդեն վերջն ես, համարյա վերջն ես, լավ ես անում, ազի ջան։ Տուր, էլի տուր։ Դիր, դիր, իմ աղջիկ։ Թող մեր Ամալյան մեզ մենք բայց զաթը պայուսակի համար ենք, էլի։ Ահա, մեզ ասացին լավ պայուսակներ կան։ Հա։ Ամեն հա։ Կատակ չեք անում։ Չէ, ցավ տան, չէ։ Կարանք բարևենք բոլորին, տնեցիկին, ով ճանաչում է, շատ հավեսին երեխա է, շատ։ Մենք քո խաթր ենք եկել ստեղ առել։ Շեֆերիդ կասես, որ քո խաթր ենք մտես խանութը։ Տես ինչ հերթ ենք կայացրել։ Շեֆերիդ կասես փողդ բարձրեն։ Նա ինչ հերթ ենք սարքել ստեղ։ Հաջող իմ աղջիկ, քեզ լավ, լավ, ամենալավ բաները։ Ժողովուրդ, չկա ավելի լավ բան, քան երեխեն գա, սովորի, կրթվի, հետն էլ աշխատի, որ տնեցիկին նեղություն չպատճառի։ Ну, բնականաբար, ինչքանով որ հնարավոր է, շատ լավ բան է, շատ հաճելի է։ Ամալիա ջան, քեզ կյանքում ամենահաճելի բաներն են մաղթում։ Հասնես այն աստիճանի, ինչի որ երազում ես, ու դու ու քո ծնողները։ Սենց, մենք մեր առևտուրն արեցինք, գնացինք։ Տեսա ինչ լավ աղջիկ էր Ամալյան։ Հա, մենք հեսա տենց էլ կանենք։ Այո։ Միլիցու ավտոն եկեք քիթը կպցրել է, ովոյ մեջքին բրդում էր, իրան գնայ թան։ Վարդան, էս փողոցի վրա էր, օպար կոշիկներն անել են, մոտավորի կերտ։ Չէ, չէ, էս իստե չի լե։